Դուշանբեում անվտանգության աննախադեպ միջոցառումներ են։ Այսօր և վաղը Տաջիկստանի մայրաքաղաքի կենտրոնական փողոցները փակ են։ Դուշանբեում ասում են, որ նման նախապատրաստական աշխատանքներով ցանկանում են օտարերկրյա հյուրերին հենց ժամանման վայրից ցույց տալ տաջիկական հյուրընկալությունը։ 47 տեսանկարահանող սարք, 400 մեքենայի համար նախատեսված կայանատեղի, հատուկ ԱՊՀ երկրների ղեկավարների խորհրդի նիստի համար Դուշանբեի օդանավակայանում սրահ են բացել։ Ասը երկրի բարձրաստիճան պատվիրակություն պատրաստվում է քննարկել անվտանգությունից մինչև մշակութային համագործակցության հարցեր։ Սպասվում են ելույթներ նաև ԱՊՀ կազմակերպության ցավոտ կողմերի մասին։ Երկրների ղեկավարները բազմիցս հայտարարել են, որ կառույցի աշխատանքին պակասում է համակարգվածությունը։ Վիճահարույց խնդիրների շարքում գլխավորը Ուկրաինայի հարցն է, թե ԱՊՀ-ում, թե Կիևում մինչև այժմ պարզաբանված չէ, թե արդյոք Ուկրաինան շարունակում է անդամակցել կառույցին, թե ոչ։ Վաղն արդեն ԱՊՀ երկրների ղեկավարները կհանդիպեն նախ առանձին, ապա պատվիրակությունների մասնակցությամբ։ Առաջին անգամ ԱՊՀ երկրների ղեկավարների կլոր սեղանի շուրջ կնստի նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մեր աղբյուրները հայտնում են, որ սպասվում է նաև Պուտին Փաշինյան հանդիպումը, սակայն պաշտոնական հաստատում դեռ չկա։ Վարդան Հովսեփյան, Տաջիկստան, Դուշանբե, Այլուր։